Երկիջանդրեն, որ նա շրջանում առողջական խնդիրներ ունի, տեսանյութ է հրապարակել, որտեղ երևում է, որ նա քայլում է։ Հրապարակմանը երգիչը գրել է. Շնորհիվ ամենակարողի ողորմության, ձեր աղոթքների, Հայաստանի և Միացյալ Նահանգների սրտացավ և պրոֆեսիոնալ բժիշկների, այսօր առաջին քայլերս արեցի։ Առջևում դեռ տևական վերականգնողական աշխատանքներ ունեմ անելու։ Կարևորն արդեն դրականը տեսնելի է։ Այն, որ մեծ դժվարությամբ բայց կարողանում եմ քայլել, արդեն իսկ հաղթանակ է, և դա իմ և ձեր հաղթանակն է, մեր միասնականության և փոխադարձ սիրո հաղթանակն է։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ այս դժվար ժամանակներում կողքիս եք, շնորհակալ եմ ձեր սրտացավության, անհանգստության, աղոթքների և օրհնությունների համար, անչափ սիրում եմ բոլորիդ, գրել է երգիչը։